2020 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ է մտել ճանապարհային ոստիկանության տուգանային միավորների նոր համակարգ, որով յուրաքանչյուր վարորդի տրվելու է 9 բալ։ Մեկ տարվա ընթացքում 9 բալերն սպառելու դեպքում վարորդը 6 ամսով զրկվելու է վարորդական իրավունքից, սակայն 3 ամիս անց տեսական քննության օգնությամբ կարող է վերականգնել վարորդական իրավունքը կամ վերականգնել 6 ամիս անց առանց քննության։ Վանաձորի փողոցներում ու ոչ միայն վարորդական իրավունքի տերերը տարբեր ընկալումներ ունեն առաջնային, այսպես են դասում, խախտում անողը առանց բալերի էլ կանի եւ հակառակը։ Դա նշանակություն ունի 9 բալա, 8 բալա, քանի բալ։ Նա պետք է խախտումն անի։ Եթե չգիտի, պետք է խախտումն անի։ Կողմ եմ։ Դա մի բան էլ առավել, պետք է խաչմերուկները մեր վիդեո բաներ տրվի, որ շատ այդ նարուշինի անողները վախենան, չանեն։ Շատ են, շատ։ Քաղաքում շատ են խախտումները։ Ճանապարհային երթևեկության նոր համակարգում ներառված 25 կանոնները գնահատվում են 0.5-ից 4 միավորներով։ Նվազել է նաև տուգանքների չափը։ Եթե նախկինում անսթափ վարելու համար վարորդը տուգանվում էր 150 000 ՀՀ դրամով, ապա օրենքի ընդունումից հետո այն նվազել է մինչև 29 000 ՀՀ դրամ, սակայն այս դեպքում վարորդին զրկում են 4 բալից։ Այսպես 5000 դրամ տուգանք նախատեսող խախտումներից նվազելու է 1 բալ, 20-ից 25 000 դրամանոց խախտումներից 2 բալ, ավտոմեքենայի հաշվառման համարանիշը այլ անձի հանձնել է և սահմանված արագությունը 31-ից 50 կիլոմետր ժամ արագությունով գերազանցել է 3 բալ։ Այսօրվա տրանսպորտը, տրանսպորտի անվտանգությունը, բարձի թողի վիճակը, մա ու ցանկացած քայլ այդ ուղությամբ անհրաժեշտությունը, հատկապես Հայաստանը, ու ինչ որ ձևով սանձը էլի դա հանդիսանում այդ բալային համակարգը, բայց ունի իր թերությունները, պարտաճանաչ վարորդների համար ոչ ցանկալի է։ Լավ կլիներ, որ այդ բալային համակարգի մեջ նաև այս ձևի տողալներ, որ նա ով ընդհանրապես չի կորցնում ոչ մի բալ, այդ բալերը փոխանցվի իր հաջորդ տարվան, որ պարտաճանաչ վարորդները նաև հավաքեին այդ բալերը ու դժվարը զրկվեին էլ իրանք այդ բալերից, իսկ հիմա պարզամավորեն ամենաանկարգած անձի պես նույն հարթության վրա են հայտնվել ու մի հասարակ կարող է թերություն անզգույշ իրանք զրկի այդ բալերից։ Թե չէ մնացած հարցերում կողմենք ու երևի բոլոր վարորդները կոմ կլեն, կներեք արտահայտության բարդակը կվերանա։ Այսօր բացարձակ մեր երևի եղել եք Պողոտայը, ինչ խայտառակ բան է կատարվում, գոնե ինչ-որ մի ձևի սանց կհանդիսանա, անհրաժեշտությունը կար հատկապես հայերի համար ճիշտ մոտեցումը։ Չա 9 բալը, պետք է նայած խախտման համար բալային համակարգ նշանակեն էլ է, նայի մելքի օրինակ փոքր խախտումները չարժե, որ բալերի չասնեն, մեծերը խմածության արագության կարմիր լուսի տակ կարել է, բայց այդ մնացածները փոքր խախտումները չարժե։ Ինչ կտապալային, ինչ կտապալային, եթե ինչ կտա, եթե ճիշտ աշխատենք, այդ շատ արագ գնացողները կդաթար են արագ քշելուց, թքան բան, մեկ էլ կարմիր լուսի տակ սպեցիալնի չեն, են ով որ խախտում իսկական սպեցիալնի անմա, իրանց է պետք որ բալային համակարգ կոխեն, իսկ որ պատահական լինի դա չարժ է։ Քաղաքում խախտումների քանակը մեծ է, պատճառներից մեկը տեսահսկող սարքերի բացակայությունն է, ցավոք սրտի ես կողմ չեմ, որ մարդկանց հսկեն և միայն այդ պարագայում նրանք օրինավոր լինեն, մարդիկ պիտի գիտակցեն, որ իրենց պահվածքով, իրենց խախտումով նաև վնասում են և խանգարում են մյուս մեր վարորդները քաղաքի, գնալով Երևան անտեղ սկսում են օրինավոր վարել։ Բալային համակարգը Վանաձորի վարորդների ակումբի հիմնադրի հումվիճակում է։ Բալային համակարգի ներդրումը արդեն իրողություն է, այսինքն հունվարի 1-ից այն ուժի մեջ է մտել, սակայն միայն այս պահին գործում է տեսանկարանող սարքերի միջոցով, իսկ ճոկոմից տուգանքները կարձանագրվեն նոր համակարգով սեպտեմբերի 1-ից միայն։
Բալային համակարգը դեռ, այսպես ասած, հուն վիճակում է, ճիշտ է այն ներդրվել է, բայց բավականին խնդրահարույց կետեր ունեն, և դրա համար հիմա թեժ քննարկումների փուլում ենք, և այսպես ասած փորձաշրջանն է, տեսնենք թե ոնց կստացվի։ Անդրանիկ Հովանիսյանի կարծիքով գրագետ վարորդը, ով ինքնուրույն է ստացել իր վարորդական իրավունքը, հնարավորություն ունի քիչ տուգանվելու, արդյունքում էլ կկարողանա պահել իր թանկարժեք բալերը, բայց պատկերը էլ վերջակետ կունենա կես կատակ, կես լուրջ ասած ծննդի Անտոնին վարորդական իրավունքն վերստացած վարորդների համար։ Իհարկե ցավոտ իրողություն է, որ շատ վարորդներ հիմա մեքենան վարում են այսպես ասած նվեր ստացած վարորդական իրավունքով, բայց հույս ունենք այս համակարգի ներդրումը որոշակի այսպես ասած կմաքրի և ճանապարհներին կմնան միայն գրագետ և օրինապահ վարորդներ։ Վանաձորի վարորդների ակումբի անդամները, ովքեր ոչ միայն Վանաձորից են, պարբերաբար քննարկում են ճանապարհային երթևեկությանը առնչվող թեմաները, այդ թվում բալային համակարգը ևս։ Այսինքն ամեն օր հայտնաբերվում են նոր բացթողումներ օրենքի մեջ, նոր ռիսկեր, նոր պրոբլեմներ, որոնք իհարկե բարձրաձայնվում են, բայց ցավոք սրտի մեր լուծման տիրույթում չեն, քանի որ օրենքի փոփոխությունը այդքան էլ հեշտ չէ հասնել, մասնավորապես մի քանի բացեր նշեմ, որ օրինակ մարդիկ կարող են իրանց մեքենային կցել այլ վարորդի, որը իբր վարել է մեքենան և բալերը հանվել նրանցից։ Այսինքն հիմա շատերը իրենց հարազատ բարեկամներին, ովքեր մեքենա չունեն, բայց ունեն վարորդական վկայական, նրանց կցում են իրենց մեքենաներին և բալերը կպակասեն այդ մարդկանցից, բայց փաստացի մեքենան վարել են ասենք այլ վարորդներ։ Կան այլ խնդիրներ, կապված ասենք տուգանքների հաշվարկի հետ և այլ ասենք պահեր կան, որոնք այս պահին դեռ թեժ քննարկումների փուլում են։ Ես ինքս դեմ չեմ, քանի որ այսքան տարիների ընթացքում ես ինքս պրոպագանդում եմ և աջակից եմ օրենքով վարելուն, բնականաբար չեմ կարող կողմ լինել օրինախախտմանը, ուղղակի բալային համակարգը իր էությամբ ընդհանուր առմամբ լավ բան է, բայց ելի եմ ասում օրենքի մշակումն է թերի, եթե այդ բոլոր թերությունները վերացնեն, բնականաբար լիարժեք կողմ կլինեմ, այս պահին ամեն դեպքում աջակցում եմ օրենքին և փորձում եմ մարդկանց ավելի տեղեկացնել, որ ինչպես խուսափեն այսպես ասած թաքնված ռիսկերից, բայց հույս ունեմ, որ օրենքընդունողները ևս հաշվի կառնեն իրենց բացթողումները և օրենքի մեջ շտկումներ կանեն, և դա անեն շատ արագ ձևով։ Անկախ օրենքից և օրենքների փոփոխություններից, բալային կամ ոչ բալային համակարգից, վարորդների և հետիոտների համար միշտ արդիական է։ Կանաչ լույսը շուտանցիր, դեղին լույսը սպասիր, իսկ երբ լույսը կարմիր է, զգուշացիր ու կանգնիր։